անում ենք unboxing, որովհետև Osmo Pocket 3-ի unboxing ենք անելու։ Գնաց։ Այս է սենց iPhone-ի նման են արել, նայ։ Նայ, սենց։ Ոնց են անում։ Ինքն էլ է սերաներով։ Մոդելներով ի նկատի ունես։ Հա, ոնց չէ։ Հիմա դա ո՞րն է։ Այս վերջինն է։ Osmo 3-ն է։ Ա, 3։ Կա 2, 1։ Կա 2, կա 1։ Մի րոպե, մի հատ բացենք, սենց մատիկով բացենք։ Միանգամից անցնում ենք Osmo-ին։ Հուսամ ձայնդ կա կյանք էս միկրոֆոնի մեջ։ Ես էլ հուսամ։ Սենց տուփի մեջ է ինքը տեղավորված, իրա case-ն է, որպեսզի ստաբիլիզատորին ոչ մի բան չլինի, այսինքն չես կարա իրեն պրոստը տակ սենց գցես, չէ, պետք է դնես իրա case-ի մեջ, որպեսզի ստաբը չվնասվի։ Հանում ենք։ Վաու։ Է, brother, է։ Լավ պուճուրիկ է, կոմպակտ է։ Այս սրա համար եմ վերցրել։ Գիտես ինչն եմ հիշում, որ վլոգերները սենց ձեռքը մի քիչ վերև են տանում ու ինքը ուղղահայացից փոխվում է վերտիկալ և հակառակը։ Սենց։ Չէ, չգիտեմ, չի վստահ չեմ։ Լավ, մի հատ սա հանենք։ Հանի։ Իվ։ Լեզուն ընտրելու համար։ Հեշտ է կպնում։ Սեղմեք մեկ հայերենի համար։ Օ, հիմա փորձենք, արդեն հեռախոսի կպնելու պահն է եկել։ Проведите пальцем. Լավ, смахните влево. Արշակ, ինչի համար ես օգտագործելու այս կամերան։ Վլոգեր եմ նկարելու, մեկը YouTube-ի ամեն ինչ։ Իսկ ինչու ես որոշել դու սրանով նկարես և ոչ քո կամերայով։ Որովհետև սա ավելի հարմար է, սա գրպանի է, կամերան գրպանի չի։ Սա համ էսպես է նկարում, համ հորիզոնական է նկարում, համ վերտիկալ է նկարում, համ հորիզոնական։ Նայ, հեշտությունը ինչում է կայանում։ Ընթացքում այս սենց ես անում, ինքը միանում է։ Էկրանը այս սենց էլ է աշխատում, սեղմում ենք, ընտրում ենք լեզուն։ Ահա, ու ստեղ կարանք մենք արդեն հեռախոսով կպնենք իրան, բայց կարանք և չկպնենք։ Այս այս էկրանը, որպեսզի այս սենց կարաս թեքես, ու ինքը արդեն կնկարի YouTube ֆորմատի մեջ, այլ ոչ Instagram-ի։ Իսկ ինչ որ ձև կար, որ սենց ես անում, ինքը քեզ է նկարում։ Այդ չգիտեմ հələ, ես նոր եմ վերցրել։ Մի րոպե։ Դե ճիշտը գիտեի, տեսա։ Անջատվեց, բայց ինքը։ Անջատվել է։ Դայ դա։ Սրանով նկարում են վլոգեր, սրանով նկարում են բլոգ, սրանով նկարում են YouTube-ի ռասպակովկեք, սրանով վազում են, արագ քայլում են, սրանք չգիտեմ, էս ինչ է։ Մեջը էլի բան կար փաստորեն։ Էս ո՞վ աստե։ Հենու մի րոպե նայենք, էս ինչն է։ Էս չգիտե, որ սենց ինդի ֆլյուշկեք էլ անում հետը։ Օրա։ Էս Գրիպն է երևի իրա, որ зарядքեն երկար պահի։ Մի ասա, ես գիտես, էս բաներ չկա, բայց իրա հետ։ Գիտես, կյանքս քո համար միայն լավագույն կոմպլեկտացիա։ Վաու։ Это вау, это вау, реально вау։ This is a wow, yeah. Yeah. Ինձ մնացել է ես իրա համար հատուկ ոտիկներ վերցնեմ։ Մենք ունենք այստեղ ձեռքի շղթա, որպեսզի ամրացնես Osmo-ին, գցես ձեռքովդ ու ինքը չընկնի, այ սենց պահես դու իրան, սենց keep կապում ես, այ սենց։ Ու ինքը քո ձեռքի մեջից չի ընկնում, ոչ է կարան տանեն։ Okay։ Մենք ունենք նաև Իսկ մենք մեր ծննդյան վլոգը կարանք շարունակենք դրանով։ Կարող ենք փորձել։ Այս դեպքում, ովքեր որ հետաքրքրված են այս կամերայի որակով և այլն, կարող եք անցնել մեր հաջորդ վլոգ, Արշի ծննդյան օրով ենք նկարում, ու սկսեցինք հեռախոսով, հետո ես նվիրեցի այս Osmo կամերան, կշարունակենք դրանով ու որակը կարանք համեմատենք։ Դե ինչ, մերսի դիտելու համար, հետևեք մեր ալիքին, մենք հաճախենք անելու տարբեր unboxing-ներ։ Դեռ նավիչոկ ենք վլոգ նկարելու հարցում ու առհասարակ YouTube-յան հարթակում, բայց կարծում եմ կսիրեք մեզ և մեր կոնտենտը։ Bye։ Bye bye։